Խոսացեքովա խոսում։ Ես եմ Բաժանել Դեմիրճան խոսա։ Ես լավ եմ, հլեք սպասեմ։ Մադե մի բան խոսա էլի։ Անցած օրին այդքան խոսեցի, մի հատ բաժակա չարեցի։ Так, ուրեմ ես եմ խոսում։ Ուրեմ սիրտո 8 խաչը 9 քյափը 10 Գարը թող 11 լինի, Տոմի հատը ինքս ինձ բաժակա 12 թող լինի։ Չէ, հասկացա, էսի ձևեն խոսում։ Ինչ կաչա հասկանալու, սաղ իրենց ձերքն էլի։ Ատակը 12 եղավ, չէ։ 13 սիրտ։ Ինչ վերաբերում է ինձ, ընկերոջս խոսը 2 հատով բաժակա։ Էլի լավ եմ, սպասում եմ։ Նանն թաթա սպասում եմ, սպասում եմ, ոնց որ հաստանովքում դնես, մի բան ասա էլի։ Ինչ ասեմ, կարճի եք ընդհանրապես։ Ամեն թաղից 2 հոգի եկել են։ Քորոցյան շեշու եկեր, ասում եմ, ինչ ես խաղում։ Շեշու եկ չեր, դու շեշեր։ Քեզ ասում եմ, շեշու եկեր, այ մարդ, ինչ ես խաղում ես։ Ինչու շուտ վերցրեցիք զառերը, թողեք նորմալ տեսնի։ Մի հատ էլ ինձ նարդի խաղած սովորացուք, հետ աշկերս փակ խաղամ ընկեր ջան։ Վսյո, ղարը 15 ենք խաղում, վերջ։ Չէ, չէ, հլը մի րոպե, ես խոսում եմ, ուրեմն սիրտը 25։ Գիղամյան, այդ ինչի վրա ես տենց բարձրանում, զարմանում եմ, հա։ Մեծ սիրտ ունեմ դրա համար, պարոն նախարար։ Դե որ տենց, հա, ես լավ եմ, բեհլը գրեք այդ 25-ը, տեսնենք ոնց է հանում։ Ես եմ լավ գրել եմ, դե խաղացեք։ Դեմիրճյան, մինչև քո խաղալը, պարոն Քոչյանը, մի հատ ձեզ բան ասեմ, էլի, ընդդիմության շարքերում միայն Գեղամյանը չէ, որ մեծ սիրտ ունի, Դեմիրճյանն էլ նենց սիրտ ունի, որ ոչ մեկի մտքով չի անցնի, հեսա խաղա ինքներդ կհամոզվեք։ Так, ուրեմ, չունես ոչինչ, խաղա քերփինչ, մի հատ քերփինչ։ Դո լավ էլի Դեմիրճյան, ախր բերնե բերան ասում եմ սիրտ խաղա։ Նկապուտի վրա եմ խոսացել, ինչ ես խաղում։ Բայց դու ինձ երբ ասացիր, սիրտ խաղամ, որ ես էլ չխաղացի, հն։ Պաստորին իշմարներով եք խաղում, հա, ահա, քյապը տարանք, մաքուրա խաղը տակ տվեցիք։ Սա Թորոսյան, ես էլ գրեցի, այ մարդիկ խաղա չգիտեսը, սաղոր անգել ես Եվրոխոր ու Ստրասբուրգ ստանդարտ, ես միշտ միջես գային, այդ թղայ կարքին գործով զբաղվում, նորմալ նարդի խաղա սովորի։ Արի սովորացնեմ, չկլասի խաղացողես։ Լավ է, խաղում եմ, ուղղակի դու կզարեք բռնում։ Պապտի բռնեմ, որ կցեմ, ուրիշ ոնց կցեմ գերջը։ Ուֆ, հոգնեցի, ել չեմ խաղում։ Նստի, նստի, չեմ խաղում, հան քո խաղալով չի։ Այս մի օրն էլ գրազ ենք խաղում։ Լավ, համոզեցի, կխաղում եմ, բայց կարդ, երկար չեմ կարում խաղալ։ Հա, կարդ, նստի, ուզում ես շուտ կկրեմ, ուզում ես տան դաժան կկրեմ, ուզում ես ախիղ կկրեմ, նարդի խաղալով ես ինձ ուղան ձուկը ջրում։ Ձուկ, ձուկ, թալումը ձուկ կապ չոննի, ապե ձուկ չեք ուզում։ Որտեղ իննա ձուկը։ Սեվանի ձուկնա։ Եվ ինչ արժե այդ հաճույքը։ Հատը 1500 դրամ։ Էդ ինչու է այդպես թանկ։ Երբ խոսացող ծկները ինստուտ ավարտ բան։ Չէ թանկա, որովհետև ձերքի աշխատանքը հատ-հատ կատակես բղնես բերել եմ։ Ես ջան, մի հատ հարցեմ ուզում տալ, կարող է պատահաբար ոսկե ձկնիկ ունենաս, հեն։ Դեմիրճյանը, ոսկե ձկնիկ ինչ ես անում։ Ասում եմ, մարդ ես կարող է երազանքները իրականություն դառնա, էլի։ Ապեր արի ձկան վրա իր այդ նարդի խաղանք։ Չէ, չէ, մեզ ինգես ջան, ժամանակ չունեմ։ Դե դու գիտես կամր է ասելու, այդ ձուկ արփրփրատ է։ Դե լավ, հիմա ովա բաժանում, բաժանիք խաղանք։ Պարոն Դեմիրճյան, դուք իք։ Այ մարդ ես ինչ ու շուտ է հերտս գալիս, երևի մենակ ես եմ բաժանում։ Ոչ հերտ կա, ոչ կարկ կա, ոչ շարկ կա, զարմանում եմ։ Մի հատ հաշիվը չեք ասի, պարոն Քոչարյան։ Մենք արդեն վերջացնում ենք, իսկ դուք դեռ զրո եք։ Դեմիրճյան, գիտես, չէ, մեր հաշվին են այսքան առաջ գնացել, հա խոսում ենք, հա տակ ենք տալիս։ Ինք պարտիկով շատ անիմաստ ստեղ խաղում ենք, մեկ արդեն պարզա թե ովա հաղթելու։ Ոչինչ, մենք մեր հույսը դեռ չենք կորցնում, բլոտը բավականին հարուստ խաղ է եւ դեռ հայտնի չի թե ովա հաղթողը։ Պարոն Խաչարյան, այդ բլոտը որ տենց հարուստ խաղա, բախի չեն տենց մցնում բյուջեի մեջ։ Թորոսյան, մի բառ չեմ նայում, ինչ ուզում խաղում ես, կարող ես դես քո համար ազգային ժողովնա, կամ տեղը դիր, կամ տեղը բերե։ Թեթև խաչը 18։ Քվաշ։ Սրին գերջը։ Մի հատ էլ դրան քվաշը։ Մի հատ էլ դրան սրի։ Է, Դեմիրճյան, ինչ ես պրինցիպ ընկել։ Այ մարդերս է խաչը, ինքն էլ խաչը խոսում, ոնց հավատամ տեծ բանի, հն։ Որովհետև 4 թուղթ ունեմ խաչի վալետնելու մոտս, այս ոնց որ արդեն պարտիա եղավ ընկերներ, հա։ Իսկ ինչից է ձեր 4 թուղթը, հն։ Նել ինչից պիտի լինի, չգիտես, տզերից, սաղ տզերն ինենց մոտա։
Իզոր ամսի վրա խաղացին, որ պտի հանրահավաք չանեք, անի մաս տեղը ժողովորդին չտանջեքն, որ ամիսնա։ Երևի հուդի սուլիսները։ Գալիսեք միատել օգոստոս սեպտեմբերի վրա խաղանք, հմ։ Միատել ենք խաղում, բայց գեղեմ միան նորմալ կխաղաց, ոս որ մենակ երեքի դեմ խաղամ, դու հիմա ինձ պարես, թե շարս, չէ մասկան մունգեր ջան։ Վայ, ես իշկան տներ եք առել, պարոն վարչապետ։ Որտեղ։ Հեսա, խաղալ չի լինում, սաղ փակել եք։ Հայ, ես գիտեմ, բան գիտես, չես ասում, այ մարդ, հալավ ինչ եք ցել։ Ես ոնց որ գազի մարդը, չէ։ Հա, էլի։ Բարև ձեզ, ի՞նչ որոշեցիք, հիմա գազ ուզում եք, թե ոչ։ Մի հատ ղեկավար չունեք, փողերը հավաքեք գազ քաշուկ, այ մարդ։ Ասենք, փողը արդեն հավաքել ենք և տվել ենք ձեզ։ Դե ասեք, գազ երբ կլինի։ Այ մարդ, այդ փողը որ ձերքս ընկավ, չէ, ձերքս փող եղավ, հենց հիմա էլ գազ կտամ սաղին, այդ փողն է, որ մի քիչ խեղճացնում է։ Հալավ, մի բան կանեն, գնա։ Դե տեսեք, շուտ ինձ ասեք, ձեզ համար եմ անում։ Ոյ, այ մարդ, ես մարդ ինչքան ախոսում է։ Ես գիտեք ով է, այն որ պատմել է, որ խոսացող թութակը առել, որ հետը զրուցող լինի, ինքն այնքան է խոսացել թութակին ինչ ոք տխփել։ Իսկ ես լսել էի, թե թութակն իրեն կախել է։ Սխալ ես լսել, ընկերջա, դու ջարու եք էդ խաղա։ Հմ, մի հատ էլ ենք խաղում։ Հա, բա ինչ ենք անում, կրել եք պատիվ տվեք, պարոն Սարգսյան։ Յա, էդ ինչ խաղա, ով կրել է պատիվ է տալիս։ Բաժանելու հետ եմ։ Գերամյան, դու կարթացած մարդ ես, հլ ասա տենանք բլոտը գիրքնով ա գրել։ Պատմության մեջ ասվում է, որ բլոտը դեռ 18-րդ դարում հայց ծագում ունեցող, ուշադիր լսեք, մի ֆրանսիացի է գրել, բայց մի այլ տեղ էլ կարթացել եմ նաև, որ ինչ-որ եղբայրներ են գրել, բլոտն ու ռեբլոտը, իրենց ընտանիքը ճիշտ են, շատ անապահով վիճակում է եղել, ստիպված այդ գիրքը վաճառել են, իսկ մի ուրիշ աղբյուրներ էլ տեղեկացնում են։ Լավ, դե խոսեք, այ մարդ, խոսի դեմս ջան։ Ինչ եք տվել, որ ինչ էլ խոսեմ, ախր լավ էլ չեմ, որ ասեմ գոնե լավ եմ, անցավ։ Կյուրպի չուտ։ Նորից սիրտ եմ խոսում, ա սիրտ է իննը։ Քյորպինջը մի հատ ավել, երկու հատ պատերշկա, համիլ շատ լավ եմ, թող լինի 13։ Ընկերեմ է ասել, ջան, ջան, ջան։ 14, ընկերոջը սիրտը, հը։ Քուանշ չեմ հավատում։ Է, Դեմիր ջան, ես իրենց եմ բարձրացնում, որ քուանշնամ, ինն եմ ասել, այ մարդ, բրնես վեսուր բարձրացար։ Արի հլ ժամանակի չուտ, վրես մնատ մի արի կարողա, պատահաբար հանում ենք, մարդր։ Ովա խաղում խաղացեք։ Ես եմ խաղում։ Դե մի քիչ շուտ խաղանգեր ջան։ Ասում են իմա գովազ դա լինելու, գովազդից հետո ես նոր կխաղամ, ինչքան ուզում եք սպասեք։ Դե լավ, սպասենք։ Բասի թորոսյաթելը մի խաղա է։ Հակարամ հիմա սկսեմ, ուրեմ թերց։ Բույը բոլորի համար ինչքան էլ զարմանալի է, բայց բույը դուզա։ Ջուրը 50։ Նայ մարդ, ես իրենց ես ինչ թոշակա գալիս։ Ես իմ 50 դա։ Ուրա այստեղ 50, խաչի 7-ը 10-ը կարոլի և սրտի տուզը, նա տենց 50 լինում է։ Ես վերջին 50-ներից է, որ են ստացել։ Վայ, տեսնում ես, Դեմիր ջան ինչ են անում։ Վայ, հելա վրատ նայքով այչ էլ բակ, ոպ է ես երեխուն էք հան շատ եմ սիրում, Դավիթի կլարիստեղ, արի ապրջան, պարոն քոչել էր, հելա ես երեխուն նայեք, ինչ հավեսով երեխայա, Դավիթի կլը ականջը ծուստուր, ապրես չիտիկը ծուստուր, այ ապրես ազուր ջան, միատ էլ հելա ալիվ ինձ ծուստուր, ես երեխային ով այդպիսի բաներ սովորացրել, հն։ Պատմություն ա սովորացրել, պարոն Քոչայան։ Վայ, գայանչիկն էլ այցել, բա գայանչիկ ջան, այ թռցնեմ, ուր թռցնեմ, Ամերիկա թռցնեմ, լավա։ Վայ, ինչ անուշ երեխաներ են։ Իչի բերդ խաղայելին գար երեխեքով։ Վայ, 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 էն լույսի մարդը չի, մի հատ ասեք թող գա, որողբեր անում են չերը։ Լավ հինա, լսեցը։ Մի րոպե եթե խնդրեինք, չէի գա։ Բարև ձեզ։ Ընկեր ջան, խիեք մեր լույսերն անջատում։ Գումարը չեք մուծում, ես էլ անջատում եմ։ Բայց ախր մուծում եմ, հենց դա է հարցը։ Դա կապ չունի, դա սովորույթ է, պետք է պահպանել։ Գներս Թորոսյան նովա։ Լույսի մարդն է։ Ինչ աղել, լուսինը ամուսնացել է։ Նե, էլեկտրոցանցի աշխատողն էլի, ոնց ասեմ։ Այ, ես է զարմացած է չէ, լուսինը էի նովեր տանելու։ Լույսի մարդ ջան, մի հատ հարց տամ էլի ձեզ, չեք ասի մենք ինչքան հոսանք ենք վառել։ Դուք այս ամիս 10,000-ի հոսանք եք վառել, անցած ամիսներին մոտ 50,000-ի յուղ եք վառել և 20,000-ի էլ ջուր եք ծեծել։ Բայց ես ձեզ լույսն եմ հարցում, ջրի հետ դուք ինչ կապ ունեք։
ճիշտ նասած, ես հիմա ոչ մի բանի հետ էլ կապ չունեմ, խոսքով հասկացանք, Սերժ խաղադու ես։ Ես ամ իրոպե մտածեմ։ Խաչի, դուզը գնա, այ մարդ, դուզը գնա, մի մտածիր ավելոտ։ Ինկեր ջան, մի խանգարեք, խնդրում եմ, որովհետև ինքը լավ էլ գիտի ինչ պիտի խաղա։ Գառը թողած խաչ պիտի խաղա։ Հոպ, հոպ, ասենց չեղավ է, ես ինչ իշմարներ եք տալիս, խաչը թողած չգիտեն, հենա նստեք մի անգամից իրար կողքելի։ դու խաղա, թող ինքը չախի, հետո ինքերդ գառը խաղա, ինքը նորից չախի, հետո դուք կտանեք, նա քյապի ուտը կգա, և այդպես կհաղթեք, իր դու այդտեղ խնդրում եմ Թորոսյան, խփի, մի վախեցիր, այո, խփի և ընդեղ տունած։ Ինքեր ջան, когда ты воевал, я тебе мешал? Нет, не мешал. Тогда и ты не мешай. Я никогда не мешал, я всегда помогал. Амагахайле насек, полонет хаска настагменок, дух настащек. Ми хосков, ез гнанцип, асэм вор болор тазэра, ев нэра харакич тасноцнэра, пару царксяны мутэр. Эйн кержан, инчу эс асумэ, хаги хэдак трюцуна корав. Парон нахарар, ми хата дзара чек танкэлэ дзэр водкери так. Инч арцов? Ով անգել ոտքերիս տաքն։ Զարը։ Հա, զարը, հեսա կտամ։ Թորոսյան, հլը կցում ես, դու քո էքի բերը խաղա, էլի պարձ էղը։ Նուշ է, էլի կրվեցի։ Հա, լավ տրամադրությունը պեկցի, ուզում ես էտ նարդու զարերը ծնջի, կարող ամյած կուկլա մաշինա շահեցա։ Դե բավական էլի, պարոն Մարկարյան, որքան կարելի է։ Թորոսյան, ասում ես թազա պակալենի նախարարները որ կա, չէ, ոչ մենք նարդի խաղա չգիտի, տոններ, շիվասները հետ չինում, ապ կարդին շպվել։ Ինչու եք այդպես ասում, ազգային ժողովում լավ էլ խաղացողներ կան։ Բա հետա, արի հետա պարապեմ գնանդակ սաղին կարի։ Չէ, չէ, պետ չէ։ Ոյ մարդ ինչը պետ չէ, ես անվճարկ պարապեմ էլ իզուտ է խես խոսալու տեղիք տալի, միատ ասեն Թորոսյան նարդի խաղա չգիտի ինչ տա պետք։ Մա դե մի չախ էլի Դեմիրճյանը, տեսնում ես իմ վրայա։ Նադրանով տակ էին տալիս, ա տակ էին տալիս։ Լսինգե ջան, դուս չփորձվես, իմ վրա գորաս։ Մի գորան որն է, նորմալ խաղում ես խաղա չէ, վեկած գնա բան գործունեմ։ Քեզ ասում եմ մի գորա է, մտոմ դու ես ա խաղացողը։ Քո համար Սադոյանը չեմ է։ Ի խոսքով, լավ է մարել, ճիշտ է մարել, ամեն ինչ տեղին է մարել, իշկավոր։ Լավ անել է պատասխան չէ, ճիշտ խաղա։ Լավ այ մարդ, մի հատ վերջացրիք։ Շենքի բակում նստած ենք, չէ, հազար մարդ է տեսնում, անցնում դառնում են, վերջում իմ վրա եք խոսալու, ասում են ես ինչ անում։ Իրոք ուժգայնացրել ենք, արդեն քանի պարտիա է, ճրճր պիկոյով կրում ենք։ Նայես ինչ կրելա, որ բախներդ բերեց էլի ուղակի, նորմալ քարտ ոչ մի օինում չեկավ, թոշակներ էր, որ բռնում էիք, նայ շախմատ հետս խաղկա խաղանք, եկեք խաղանք, նեսովա, բայ եսում տունագնում, ճանաչում եք։ Ես էլ կներես էլի Նազիս ջան, դեմքդ նենց սարսափելի ծանոթ է, դու ինչ որ միտեղ գեղեցկության մրցույթի մասնակցել ես։ Ոչ, չեմ մասնակցել, ինչու՞։ Դու շատ էլ ճիշտ ես արել։ Չհասկացա։ Որ պահը Գիղամյան, որ այդ մարդուն չես ճանաչում, ես տենց բաներ ասում, հիմա որ աղբորն ասի աղբերն էլ գա, ինչ պատասխան ես տալու։ Հմ, Խիայ մարդը, նրա հակածից չեր երևում, ով է, որ նորմալ աղբեր ունենար, տենց չեր հակնվի։ Նե Գեղամյան, հակածն ինչ կապ ունի, Եվրոխորհուրդ են, չէ՞ մտել։ Որ ուզում է մտնենք, մեկա մեր հայ ազգի հոգեբանությունը չի փոխվի, մենք են ապարանի սարը ջուրն ենք խմել, մենք են լեռներում քոչարի ենք բռնել, քոչարյան չեք, քոչարի, մենք թասիբով, մենք նամուսով։ Կներեք էլի պարոն Քոչարյան, դուք էլի Բաղրամյանի վրա եք աշխատում։ Այո։ Ափսոս ասում եմ, տեսնես կգա մի օր, որ ես էլ այդտեղ աշխատեմ, հն։ Բարև ձեզ։ Բարև Գագոջան։ Չեք ասի Գագոյանց բնակարանը որն է։ Չորրորդ հարկ, դեմի դուռը ձերոնք էլ կախած նոր է կելեն։ Շնորհակալություն։ Դո խնդրեմ ի՞նչ եմ արում, Գերջան։ Գիտեք, ես իրանց տունն էր հարցնում, ես իր լրիվ տունը չի։ Ադը ժողովրդին էլ մեղադրելու չէ, այսքան ժամանակ նստած ենք, մեկ լուսի մարդ, հտո գազի մարդ, հտո փող տուր, մեկը տանը չի, մյուս նա գալիս են, մեկը զանգում է, ինքան մտածելու տեղ ունեն։ Արա այդ Գագոր, իսկական էս կադրան, դարի բազմասերյանոց սերը, յա, արա։ Ինչ եղա Մարկարյան։ Հլը ժամն ասեք, այ մարդ, հլը շուտ ժամն ասեք։ Վեցնա։ Բաց այդ հանեք, այ մարդ, սերիալը սկսել է, ես գնացի ներնա ջա, վեկացեք, վեկացեք։ Կարտին վայենի սերիալա, չի, մոռացիլի, հա։
Հա գիտեմ, գալիս եմ, ալիքի վրա դրեք, գալիս եմ, չէ երեխուն ու արդի ես ու գնեմ ես, գալիս եմ վերև, չէ, չէ, գիտեմ, բարձանում եմ արդեն։ Բարև ձեզ հարգելի բարեկամներ, եթերում էլի մի ձայնն է և ձեզ հետ է համես սուսուպուս հավասարակ շրված, կյանք տեսած բայց չտենալու տված, գիտեք Արշակ Սադոյանը։ Ժողովուրդյան, ես որ ես կոալիցիայի ձերս ենց տանջվում եմ, նայեք հլի ինչ օրն եմ ընկել, 20 տարեկան եմ, բայց հլը դեմքիս նայեք, այդքան կտակ, այդ տենց հոգնել եմ ես կոալիցիայի ձերը, գիտեք, ասում եմ ես հլը մի տեղ ոչ ինչ, դիմանում եմ, բա դուք ինչ ասեք, ժողովուրդյան, ես հլը գորում եմ, ջղայնանում եմ, լիցքաթափում եմ, ինչքան պտի սենց սուսուպուս նստենք, բավական էլի, ինչա զվուկավիք, միկրոֆոնը պայթեց, այ մարդ տունը մի հատ ունեմ, կբերեմ կտամ հանգիս տեղի, միկրոֆոնի դարդն են, կտների տակից սաղ երկիրը թալանում տալում են, դուք ձեր միկրոֆոնի դարդն են, տենց եք էլի անում, որ Սադոյանի մեկ երկու չի դարդն, ինչև է հարգելի բարեկամները, են օրը չդիմացա առավոտը, վեցից վեր եմ կացել ու ասել եմ, ես պիտի հետևեմ տեսնեմ այդ կոալիցիան փողերը որտեղ է ծախսում, ուր գնացի, ասեցին հենց նոր դուրս են եկել, բայց վերջը գիտեք որտեղ բնացի, արա ինչ ազգային ժողով, հերիքա էլի դու խանգարես, ապեր էսով ա, տարեք էլի միացրան, ընգերը տա, հա լավ, թողմելա, հա լավ, բայց ասա թող քիչ խոս ապերը, անհամ մարդու տպավորությունա թողում, մի խոսքով ժողովրդիս ասեմ իրենց բուկմեկերական կենտրոններից մեկում բռնացրին, հիմա դուք տեղափոխվեք հարգելի բարեկամներ այդ բուկմեկերական կենտրոն, մինչև ես հեսա հասնեմ, հա, տեղափոխվեք, հա, հա, սաղ գիշեր հել են տեղին, հանգիստ տեղիք, հա, հասցնեք։ Պարոն Սարգսյանացի, գնանք հանգիստ մեր համատարած մարդավարի ստադիոնում նայենք, էլ է։ Ուրեմն սահայ ժողովուրդը հեռուստացույցով նայի, մենք գնանք ստադիոնում նայենք, բայց եղավ Մարկարյան։ Գիտեք, ասում եմ, ես ինչ լավ է, որ մեր հայերը այս աշխարհի առաջնությանը չգան։ Հազիվ մի դեղ է, որ հայերը չգան, գիտեք, օրքինալ քայլ էր սա։ Պարոն Սարգսյան, դու գիտեք, չով է եզրափակիչում հաղթելու, հան։ Չի Մարկարյան, ոնց կարամ ես իմանամ։ Բայց ձեր չսազեց, պարոն Սարգսյան, ես գիտեի, դուք ամեն ինչ գիտեք։ Լավ, ոնց որ սկսում է, թիմերը դուրս եկան։ Կղադրույք չես անում, Մարկարյան։ Ազիջան, լե 100,000 խփի, որ 00 է խաղը սկսելու, դավայ։ Բայց մենք այդպիսի խաղադրույք չունենք։ Կապ չունի, ստեղ ճախչիկ ջան, դա դուն չի համար, ստեղ տա գործի բանը։ Ոսկանյան, էսքի կանգնեցիր։ Երկրների օրքներն է, գիտեք, եկեք մեկս մյուսին հարկենք, ինչ տարբերություն մեր օրքներն է թեում։ Պարոն Սարգսյանը, դուք ասում եք մեր օրերքը փոխելու են, դա չի դա փոխելու։ Այդ երկը փոխելու են, էլի Մարկարյան։ Հա, Սադոյան, ես ինչ բալետի շոր ես հագել, հա։ Եկել եմ բալետ անեմ, Հայաստան, հուպ դուր, թուրքերի կուլտուր, դում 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 հայեր դում դումը դում դումը դուր նայեն ձեր ու դարնիկն է էլի էտի էլիս գիտա Սադոյան սուդյա ռկլը դեմ սուդյա դրերերեմ սուդյա դրերերեմ արջան հլը մի 100,000 էլ դիլ որ սուդյան երկպատ գոլա խպելու դավայ ինչ ասիր Մարկարյան ասի որ սուդյան երկու րոպե կավելացնի էլի այմա չեք ճոպում չի ուղակի ես դսեցի որ դու ասեցի սուդյան երկպատ գոլ կխպի ազիշ ջեն Աղջիկ ջան, մի 500 դրամ դիր, որ հեսա թիմերից մեկի մարդի չէ վնասված կստանալու, դիր։ Սադրան, բայց չես, նենց կսազեր, որ ես հավաքականներից մեկի տարիները դուրնայիր, հա, շատ կսազեր։ Էդ ինչի։ Այ իրանք էլ ընտես քնման գորգորում, հիստերիկայի մեջ են ընգնում, աշկից դու դաշտերը խառնել ես, պտի չուգայր քաղաքական դաշտար, պտի գնայր ֆուտբոլի դաշտար։ Այ մարդը, ասում եմ հլնայեք ինչ անարդարություն է, ժողովուրդը կիպ-կիպ նստած նայում են, թե պատգամավորները ոնց է դաշտում իրենց համար ազատ վազվզում, չեղ ավելի։ Այ մարդ, բայց ոնց են նախանձում ես ես ֆուտբոլիստներին։ Իտուն չի Մարկարյան։ Այ նայեք, էլի գործի են գնում շորտիկներով, մայքով, մենք ենք որ սաղորես, շոքինես, կաստյումները, հակներս, չենք իմանում ինչ ենք։ Թորոսյանին ասել եմ մյա տոր ենք անի, տես մայքեքով մենք ենք գնում գործի։ Ես մերը Թորոսյանն աչկիս վարում ես խաղը։ Էդ ինչի համար ես ասում որ։ Երեք րոպեն հենց անցնում է շվացնում է տունը շինված։ Այ մարդ էկրանին գրված է ուղիղը, բայց ինչ նայում եմ մեկ ուղիղ չդշեց։ Ամարդ է դու գրատավորդը ուղիղ եթե ախախա տունը շինվի։ Ահա
ես էլ երկրորդ դեպքը, քնդակը թեմով անցնում է չի խփում, ոտ խփի այդը, խփի քեզ այդ քո ֆուտբոլիս դասողի Ոսկանյան ախրի դատավոր, նա ինչի է ես բորբոքվել Դու առավել եւս որ թադավորն է, ինչ կուզի գանի Այդ մարդ ասում եմ հլը նայեք սրանց դարպասները էլի, ամեն մեկը միլիոնատերը բսում է կարքին դարպաս չունեն էլի, մացան սիրուն դարպաս դնեք Պուտով բացվեր փագեր, սենց բարձր ռեշոտ կեքով, երկատները ամուր, սիրուն ներկատ, կողք ախրանայի բուտկա, իրա սիրուն ամեն ինչով քնելու տեղով, բանդ միած սիրուն դարպաս սարքեք էլի ձեր տունը շինվի, դուք էլ որորվա միլիոնատերն եք, չէ պարոն Սարգսյան, չի Ես վերջացի ինչ ասում ասնակ չէ։ Հլնայգը, հլնայգը, Քոչարյանն բարում, հայրս տեղել կան։ Ոսկանյանի ինչ, Քոչարյանն է բարում։ Ասում եմ Քոչարյանն բարում, հլ այնտեղ։ Այմա դուք սկիզբ դուրից չեք հասկանում։ Պատեն կազմել ինչ Քոչարի ձեր տունը շինվի։ Այսինքն ոնց հասկացա տունը սարքում, պարոն Սարգսյան, այնտեղ էլ այլի մերպես ցած ոնց ուզում են տունը սարքում, որտեղ ուզում են տունը սարքում, մալադե ցալալա։ Այ մարդը, միակ հայկական թիմը էս քան թիմերի մեջ, այն է ճապոնյան էր, համավակ ուներ, համ էլ թամադա, հարձակվող էր խաղում է թամադան տեսած կլնեն։ Քոլ, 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 ուրա իր գոլը Ոսկանյան, այդ իր գոլը ինչ եղավ քեզ, լասա։ Օքեյ, քոլո, օքեյ, ես գուտ, օքեյ, բայ, քոլին Փաուելն էր ցանկել ուղագի ասում է նայում ես խաղը։ Ես դուք չեք պարոն Սարգսյան։ Հո էլի ես եմ այմատ, ես ով ալիքը փոխեց, հն։ Հլը սպասեք, ես եմ փոխել, հլը սպասեք, լուրերնը, հլը թողեք տեսնեմ ինչ են ասում, չփոխեք։ Այմատ, փոխիք, փոխիք ֆուտբոլ, նայեք, ես քեզ կասեմ ինչ են ասում, հլը մի բան էլ ավել կասեմ։ Բայ հլը նայեք, փոխեցի նայմատ, այդ էլ Սարգսյան, նա շուտ մի 100,000 էլ խփի, որ սադանը հլը մի առս դրոպ էլ խոսա։ Ահա, մի հադելին ին համար խփի, ինձ էլ, ինձ էլ 100,000 էլ խփի, որ մազութից էլ խոսել սադանը, դեսա շուտ Շուշուտ 90-ականներին որ մազութը կերան ու մինչև հիմա իրենց բաթել չեն ուզում դա է իմ համար զարմանալին ձեր արմենթելը որ դրել է կաճուրդի որքան պետք է շարունակվի այ մարդ մի քիչ մարդ եղեք էլի զզվացրել թողել եք էլի ինչքան պետք է ներվերես ուտեք եւ ժողովուրդ ջան եկեք այս ճկնաժամից մի հատ դուրս գալու ճանապարհ որոշենք մեր ժողովուրդը արժանի չի ծեծ ապրել ակերպի ախ որպես մի քիչ մարդ եղեք էլի պարոն Սարգսյան հլը շատ կա որ ֆուտբոլը բրցնի տնաշենները սարքել են սերյան հատ ձգում են ձգձգում են հիմա տասը մի անգամից վերջին 5 րոպեն ցույց տվեք էլի ես քան ապրումներ էլ չեն կունենալ այլ դա դուրս շուվի պարոն Օսկանյան Ապեր, գարաս 200 դոլար փոխտաս։ Խաղադրույք կատարեմ, վաղը կտամ, ապեր։ Ուղղակի տանից դուրս գալուս վերարկուից գրպանը մնաց մոռացա էլի ախպեր։ Գիտես, Սատոյան ճանաչիշն ասած մոդըս չկա։ Դե լավ, ինչքան կա այդքան դուր։ Այդքան էլ չկա։ Լավ, ապեր, քեզ էլ իմացանք, քեզ էլ իմացանք։ Ինչ իմացար որ։ Արտգործնախարարը, չես։ Հա։ Էդ էլի զմասը, ապեր, քեզ էլ իմացա։ Մարկարյան, անդո Ապեր կարաս 200 դոլար տաս։ Ինչի՞ եմ բարայեմ քեզ։ Չէ, ուղղակի Օսկանյանին ա պետք։ Մարդը խնդրեց ասի ինքը աբաչում է էլի ասի։ Օսկանյանի խասյաթը գիտես ինքը քաշվող տղա է էլի ապեր։ Այն մարդ ես Օսկանյանին լավ գիտեմ, ինձ 100 տարի մնա ոչ մեկին ոչ մի բան չի տա, ոչ էլ կուզի դրա համար Ղարաբաղի հարցով ինքնաս զբաղվում էլ ընկերքան։ Դու հանգստեղի մի անհանգստաց։ Եղավ Մարկարյան ջան, եղավ։ Նանաշե Յուլիցե տոժը բուզիտը քեֆ ուրախություն եղավ ապեր։ Եղավ։ Բարո Սարգսյան, խոսքով անցանք, հաշվը քալուցա։ 2-0։ Օկուտով։ Ո՞ր պետքա։ Հլնայգը, ես ինչ երեք է ցույց տալիս։ Այս մրցավարը 3 ժամ ավելացրել, այլի։ Չէ, բարո Սարգսյան։ 3 ժամ չի, 3 րոպե, բարո Մարկարյան։ Հա լավ, թե չի արդեն գնում այ։ Ջան, գրեցի։ Ինչքան գրեցիք, բարո Սարգսյան։ Դի դժվար է հաշվել, սաղ գուշակերի, գոլերի քանակը, ավելացած ժամանակը, դեղին քարտերը, կարմիր քարտերը, մի խոսքով դժվար է հաշվել։ Պարոն Սարգսյան, ինչ կներեք, բայց հալալած ես, նալադես, դուք լավ գուշակեցիք։ Իդ նորություն ասա, Մարկարյան։ Այդ մի նորություններ էլ, պարոն Սարգսյան, ոչ նորություն չկա, մեկ է սադայանը ստեղա։ Ահա, այսպես հարգելի բարեկամներ, ավարտին է մոտենում հերթական էլի մի ձայնը։ Ժողովուրդ ջան, ասում եմ ինչքան վատ է, չէ՞ որ սենց հաճելի բաները 4 տարին մեկ է լինում։ Ու մի ամիս է տևում։ Բայց կարող է ավելի հաճելի բաներ էլ լինել, այդ մեկը 5 տարին մեկ է լինում, կարող է ես
դառնամ նախագահ ու 5 տարի այնքան հաճիկով ապրենք։ Լուրջ եմ ասում, ձեր համար չեմ կարող ասել, բայց իմ համար շատ լավ կլի, լուրջ եմ ասում, դες լավ կլնի։ Եվ գիտեք, օգտվելով առիթից, մի երկու բան իմ նախընտրական ճառից ասեմ։ Խոստանում եմ ժողովուրդ ջան, ես որ դառնա նախագահ, չէ, մի 6 ամիս կգնամ, մի հատ թույլ տեղ կհանգստանամ, ներվերս կհանգստանա, եւ դուք լրիվ ուրիշ Սադոյան կտեսնեք, կերպարանա փոխված Սադոյան։ Էլ դուք ինձ ոչ գորալուց կտեսնեք, ոչ զայրանալուց, ոչ մի պրոբլեմներից էլ չեմ խոսի։ Իմ համար գլուխս կա խախանդախպեր, բայց ժողովուրդ ջան, ինձ ճիշտ հասկացեք, այդ վաղ որ Սադոյանը դարձավ նախագահ, չէ՞։ Էլ ինձ շատ պետք է դուք պրոբլեմներ կունենաք, թե չեք ունենա։ Չէ, սա կատակ էր, ուղղակի թե կատակ չէր։ Այ մարդես, սա խառնեց իրար, թե կատակ չէր։ Հլը մի րոպե։ Ինչ ապեն, 100,000 ինչի վրա ես դրել, որ ֆինալի խաղը միջապրտ դնի, արա լրիվ հովա մոտը տարը։